Ողջույն սիրուններս, վստահ եմ, որ ինձ կարոտել էիք։ Դուք չեք պատկերացնում, ես ոնց եմ պատրաստվում ամեն վիդեոյի համար ու ինչքան լուսային էֆեկտներ, ողջույն հարգելի սեղանակիցներ։ Այսօր հրաշքնա թեմաներից ենք խոսալու, բայց նախքան այդ գնամ բազուկիս ջուսը սարքեմ ու գամ։ Չին։ Ինչ եք կարծում։ Ինչ գույն ենք անելու այսօրվա մեյքափը։ Ասեմ ինչի եմ նստած, մեջքս իդեալական վիճակում է, փառք Աստծո։ Նստած եմ, որտեվ շատ հաճախ այս վերջերս վայ, ինձ էլ ալարկոտությունը հասնում ու այն մեծ կլոր լույսս չեմ վերցրել, որ բերեմ, այս պուճուր գանձերով եմ աշխատում և իհարկե հարգելի սեղանակիցներ, շարունակենք։ Անֆիլտր Գուչի տոպրակը գոնե տեսել եք, չէ՞։ Նու, ուզում ասեմ, իմացաք, որ ես էլ տես պրիմիտիվ պոնտեր ունեմ տոնը։ Իմ չսիրած բրենդ։ Լուրջ եմ ասում, ես լույսն այնց վատն է։ Քեշ է։ Չտավաճանենք մեր ձևական բաներին, պետք է բաց լինի։ Եվ այսպես, երեխեք, այս վերջերս, քանի որ իմ անձնականը ձեզ նաև շատ է հետաքրքրում, որտեղ չմոռանանք, որ ես ճանաչված եւ սիրված դերասանուհի եմ, դերասանուհիներից մեկն եմ։ Մի խոսքով, եւ բոլորիդ հետաքրքիր է իմ անձնական կյանքը։ Ուրեմն այս վերջերս ասեցի լավ, քարը փեշից հետ մի կամ դիր։ Ջանդամ հիմա գրում են, օքեյ, դերասանուհի ես, նաև մեյքափ արտիստ եւ ինչու՞ չէ, նաև եւ այլն մասնագիտությունների տեր անձնավորություն, ջանդամ գյար պատասխանի մեկ։ Հիշում եք, որ սթորի էի արել ժամանակին, որ տղեն պետք է թզբեխով լինի։ Խաբել եմ ժողովուրդ, չեմ ուզում թզբեխով լինի տղեն։ Արա չեմ ուզում вообще տղեն լինի։ Ուրեմն եթե չունի նկար եւ անուն, ուրեմն ամուսնացած է, կինն էլ այնքան էշա, որ հələ անինքնասերի նման կողքնա մնացել է տղամարդու։ Եթե ծառերի, թփերի, չգիտեմ ինչ, գրող ու սև ցավի նկարներ է ու էլի անորոշ մի հատ անունա նշանակում է ինքը իր վրա Բիսեդկի Ծենյանը մենակ վստահ եւ Բիսեդկի Ծենյան ասելով Բիսեդկա մեկ էլ բան, շենքի մուտք։ Դրանց այն կողմ ինքնահաստատվելու կարիք ունի լիքը սովորելու եւ կա երրորդ տարբերակ, երբ որ նկարով անունով է, բայց սուշկու միտքը իր բրենդները ցույց տալն է, որտեղ ինքը դեռ չի կողմնորոշվել, ինքը ուզում է աղջկան խոսցնի, թե տղու, որտեղ ինքը եկել է Ամերիկա ու ազատություն է ձեռք բերել, ինքը կարա շատ հանգիստ դառնա գեյ։ Այդ գիտեք ում մեղավորությունը, ես բարձրաձայն կասեմ, բլոգերների, դերասանների, երգիչների, այն մարդկանց, որ թողել են, որ ամեն եղած չեղած անասունի վաստակ իրան թույլ տա մեզ բոլորիս գրելու։ Եվ գրելու գիտեք ոնց որ իրան է պետք։ Ու մի հատ էլ իրան թույլ տա անենց գրի, շնացետի մակարդակա, մարդը պիտի տուն ընտանիք ունեցած լինի ուրեմն։ Որ ասենք այն որ դու կարող ես գիտես ցարի բոգնես, այո, հարգելի հետևորդներ, սիրելիներս, արվեստի մարդիկ, մանավանդ կիրթ, ավարտած, այն մարդիկ, ովքեր ձեր կենսագրությունը ներկայացնում են էկրանից եւ բեմից, ձեր երկրի ու ազգի պարծանքն են։ Բազան լոշն, ֆիքսատոր այս անգամ Միլանի, եւ ես այսօր մոռանամ, որ ես մեյքափ արտիստ եմ եւ բազում մասնագիտությունների եմ տիրապետում եւ ավարտել եմ այդքան դպրոցներ, ստուդիոներ, ակադեմիաներ եւ համալսարաններ։ Ես ասացի, որ Սամեր Կոզամի մոլի երկրպագուն եմ 1000 տարվա որպես մեյքափ արտիստ ու այսօր իր ոճով եմ ուզում մեյքափն անել։
Եվ արտիստներին, մեյքափ արտիստները, ֆոճաբանները, դիզայներները, բոլորը պետք է ցանկություն հայտնեն համագործակցելու, ոչ թե հակառակը, որ շատ-շատերը ձեզ եւ մեր արժեքը գցելով այնքան եք ձեզ էժանացնում, որ խնդրում աղաչում եք, որ ձեզ մեյքափ անեն, մաս սարքեն կամ եղունգ սարքեն։ Այնքան եք ափր-ցփր ամեն մեկի գրածին պատասխանել, որ այսօրվա դրությամբ դերասանը դարձել է չուլ ու փալաս, որ ստեղ ծնված մի հատ չիրյոզ նույնիսկ կարա տժակ հո վրա, որովհետև դու կարաս գիրքը նախընտրես կամ Հերմես Պայուսակը, ու այդ իր համար խնդալու լինի։ Այն չենք խոսում, որ ինքը տափակա ու ընտանիքում դաստիարակություն չի ստացել։ Մենք ուղղակի խոսում ենք դրա մասին, որ մենք եւ մեզնից շատերը մեր գինը գցել ենք եւ արժեքը դրա համար այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Անկախ նրանից, թե որ երկրում ես դու գտնվում, դու հայերի համար մնում ես արվեստագետ, ոչ թե մեկը, որ ծլվել ցնում է սերիալներում։ Դու մնում ես բարձր արժեքը կրող, ոչ թե մեկը, որ, չգիտեմ, բյութի սալոնների, ինչ-որ corporation-ների դուռը ծեծելով դռան տակ սենց բշան նման բան անում, շնչելով լեզուն հանած դուրս բան պտի խնդրի։ Եթե անկեղծ ասեի, դրա մասին չի այսօր խոսալու, ուղղակի հիշեցի ու ներվայնացա։ Lotion 23 համար։ Մի խոսքով ժողովուրդ, շատ-շատ կարող է պրոյեկտ ունենաս, գնաս առաջարկես զուտ որպես արտիստ, որպեսզի համագործակցություն լինի, բայց ձեր պահելաձևը, որ ես նայում եմ, ես հասկանում եմ, թե ինչի ամեն մի տավարի ցավ կարա իրան իրավունք վերաբերվի նման կերպ գրելու եւ նման կերպ իրեն դրսեւորելու։ Ես չեմ արդարացնում ոչ մի կողմին էլ եւ չեմ մեղադրում, պետք է բալանսի բերենք, բայց այն թե մենք ոնց ենք, մենքը որն է, ձեզնից շատերը որտեվ կա մի հատ սերունդ, դա մեր սերունդն է մեծ մասը, որը որ իր արժեքը դեռ չի կորցրել ու անկախ նրանից, որ եթե ժամանակին շատ-շատ մեյքափ արտիստների համար ես երազանք էի, որ նստե իրենք մեյքափ անեին, խոսքը չի գնում են մեյքափ արտիստների հետ, ում հետ ես համագործակցել եմ, այսօրվա դրությամբ իրանք կարան նայեն իմ վիդեոները ու այն որ սենց քմծի ծախտան։ Այն դեպքում, երբ որ վստահեցնում են, որ 100% եւ իրենցից լավ եմ աշխատում եւ իրենցից շատ ավելի օտարազգի մոտ հարգանք ունեմ եւ իրենցից ավելի լյուքս կոսմետիկա եմ օգտագործում։ Չեմ ինքնահաստատվում, չնայած ինչու՞ չէ, լավ էլ ինքնահաստատվում եմ, որովհետեւ պետք է օտարների մոտ էլ ցույց տալ, թե ինչ է իրենից ներկայացնում հայ տեսակը, եւ երբ որ արդեն իրանք մեյքափից հետո, ֆոտոշութից հետո իմանում են, որ ես դերասանուհի եմ ճանաչված Հայաստանում, դուք չեք պատկերացնում իրանք ինչ հպարտությամբ են իրենց զգում, որ իրենց մեյքափը անում է դերասանուհին։ Ես 10 տարին հեսա կլրանա մեյքափ արտիստ լինելով հանդերձ, ասում եմ ձեզ մի վատ թարագույնը, որ էկրաններին եւ բեմերից ավելի շատ հիմա հնչում է մեյքափ արտիստների, Իրանի վարսավիրների, եղունգների, ամեն բյութի սֆերայի անուններ, քան դերասանների, ովքեր ինչ-որ մի փառատոնում, ինչ-որ մի տեղ շահել են։ Այսօր հեռախոսս նենց է նկարում, ոնց որ iPhone 1-ը լինի արա։ Լավ, ինչևիցե։ Ես այսպես վիդեո նկարում եմ ձեզ համար, որ գեղեցիկ գնամ սալոն եւ գեղեցկացնեմ իմ հաճախորդներին։ Իդեպ ինձ կարող եք iLevels գտնել կամ այն տարածքում, որտեղ դուք եք, կամ մենակ Մյութի կոկտեյլ ստուդիոյում ցենտրալի վրա է գտնվում իմ մանկության ընկերուհունն է, հաշվեք, որ հիմնատարբերություն չկա, այս հրաշքի եղունգներս էլ ընդեղ է արված, ոբշեմ բոմբ մասնագետները, ես չեմ սիրում խոսել են տեղի մասին, որտեղ ես եմ, որտեղ եթե ես կամ, ուրեմն պետք է լինի իդեալական։ Ինձ համար նաև մեծ պատիվ էր, որ ռուս լրագրողներից մեկը որոշեց ինձ հետ հարցազրույց անցկացնել նույն ֆորմատով իդեպ, որով որ մենք հայկական հաղորդում ունենք։ Կարծում եմ շատ շուտով կլինի արդեն on-line տիրույթում եւ բոլորը կտեսնեք։ Ռուսերեն եմ խոսում, վաղուց չեմ կիրառել ռուսերեն, բայց ինչև է։ Եվ այնտեղ խոսում եմ ամբողջությամբ, ինչի մասին, որ մտահոգ եմ։ Մոռացել եմ, որ հայլիով չեմ աշխատում, բայց եկեք մոտ կամ նայեք։ Ինչպիսին է դեմքս եւ ինչից է, որ դեռևս օտարազգը եւ շատ-շատ հայ իմ հաճախորդներ ապշում են, թե ինչպես ես ասեղային էպիլյացիան այլ փոքր ժամանակ սուս փոս մնացել։ Դաս դալ կարելի է ուղղել, բայց դե։
Մի խոսքով այսօր ինձ շատ լարված է զգում եւ շարունակելու եմ այդ թեման արծարծել, իսկ դուք գրեք թեմաներ, թե ինչի մասին եք ուզում, որ ես խոսեմ։ Ամենաբոց խնդալու բանն ասեմ, ես երբ որ վերցրեցի այս foundation-ը, գիտեի թե աշխարհի ամենաէժաններից մեկն է, պարզվեց, որ մեծ մասը մեյքափ արտիստների Շարլոտով են աշխատում։ Շատ հաճելի է, որ ես այն օգտագործում եի զուտ իմ փորձության համար։ Նույնը ուրեմն օտարազգին, երբ որ մեյքափ եմ անում, իրանք մեր նման չեն։ Սևական մի աղջիկ էր նստած, մեր նման չեն, իսկ նյութերին չեն նայում բան, իրանց համար մեյքափ իրանք ես 100% վստահում են։ Իդեպ աղջիկներ ջան, ինձ շատ պետք են մոդելներ, նոր բաներ փորձելու համար եւ նաեւ մոդելներ են պետք ֆոտոգրաֆից, ինձ նկարներ ուղարկեք, մենք միասին ես ու Հասմիկը կքննարկենք եւ կորոշենք դուք պատասխանում եք թե ոչ եւ կհրավիրենք սիրով ձեզ մեյքափի եւ ֆոտոշութի։ Վերջ է սևական աղջիկը սենսնի oh my god I love it it's really beauty oh my god you պատմում ասենք ասում ոնց դու մոդելի վրա ես սրանք օգտագործում այսքան ինչ էր նշանակում եթե մոդելա պետք է բան ինչ օգտագործեմ Golden Rose իդեպ ստե Golden Rose կա երեխեք այսօր դիմափո բետոն շատ էր էլի տեսել հա դիմափոշին պետք է անեմ բավականին ոչ թե շատ այլ ավելի խիտ իդեպ բանը beauty cocktail-ի հիմնադիր տնօրենի հետ նույն իմ ընկերուհու հետ քննարկում ենք ինչպես դասընթացները ավելի ճիշտ ձևակերպենք ձեր անշուշտ լինելու է շատ թանկ որովհետև ինձ ավելի լավ է որպեսի լինի մեկը որ պատրաստ է անթիվ անհամար ժամանակ ծախսել եւ գումար ուսման վրա որովհետև կիմանամ որ գոնե այդ մարդը հաստատ կդառնա մեյքափ արտիստ եւ կդառնա արվեստի վառ ներկայացուցիչ որովհետև մեյքափ արտիստը ինձ համար եւս արվեստի մի ծուղ է Եվ ամենախնդալուն է նա, երբ որ սկսում են հայ բոլոր մեյքափ արտիստներ իմ շատ հրաշալի սիրելի մասնագետներին համեմատել մեկը մյուսին։ Ժողովուրդ, սա ամերիկան է, յանտվեք։ 40 րոպե մեյքափ անելուց հետո նոր հասկացա, որ մեզ պետք է արդեն հայելի։ Ֆիքս է քիթիկս չնայած կեսը գծեցի, որ դառնա Մայքլ Ջեքսոնի Տվայրոդնի քուրը։ Այդպիսին ենք մենք։ Վայ լույսերս այսօր շատ վատն են, հենց իրոն ներքիթիկա եղել այլիո։ Եթե նկատել եք, ես խենթի պես սիրում եմ հայլայթեր եւ ոչինչ, մի րոպե լույսը, ոչինչ եւ ոչ մեկ ինձ չի կարող հակառակը համոզել, այն լույսը ոնց որ չերես հայլի եմ էլի տալիս, որ հայլայթերը անեմ քիչ։ Նու չէ, եթե հաճախորդա պարզա Չես անում քո կմահաչի քո շատը, չնայած իմ դեպքում ես անում եմ, որովհետև եթե մարդը եկել նստել վստահում է, սխալը տեղից է սկսել, էլի։ Նախորդ անգամ ասվեց, որ հոնքերս հավասար չի գծած, այո դուք իրավացի եք, ես միակ բանն է, որ ինձ վրա հոնքերս չեմ կարողանում ճիշտ գծել, դիմացինինը իդեալական է լինում, իմի դեպքում չգիտեմ ինչն է խնդիրը։ Մի հատ մոդեգից Այն որ ասում ես Photoshop չեմ օգտագործում եւ իմ բոլոր հաճախորդների նկարները առանց դաժան վրայի բանը անցկացնելու ակատակ չեմ անում։ Այս ընթացքում շատ լավ զանգ ստացա ժողովուրդ ջան, փաչերս պատվիրել եմ այն մարդիկ ովքեր նոր են միացել իմ էջին, ասեմ որ ես տարիներ շարունակ մեջքի եւ օրգանիզմի խնդիր եմ ունեցել, մեջքին է դիսկերի խնդիր, օրգանիզմին է սննդից թույն արտադրվում օրգանիզմումս, բայց գտել եմ փաչեր, որոնք մեջքիս է հիմա չեմ կարող սկեստով եմ ցույց տամ, ասես կլոր նախորդ վիդեոյումս կա։ Ընդհանրապես դա օգտագործելով ես հիմա կարողանում եմ արդեն չուռել, կարողանում եմ վազվզել, բարձրակրունկ հագնել, կարողանում եմ իմ գործը ավելի ակտիվ անել, քան այս վերջին 5 տարիներում։ Պատվիրելու համար էլ գրեք ինձ, ես ձեզ հեռախոսահամար կտամ ամբողջ երկրներում կա աշխարհի բոլոր ծայրերում։
Այս անգամ բավականին նման էս մի փոճուրիկ նեղացնում ենք եւ 10 տարի է ես իմ ընկերը չեմ կարող գծեմ ճիշտ։ Ես միշտ աշակերտներս օրինակ էի բերում, որ ես կարողանա թերություններ անեմ, իսկ դրանք քիչ չեն մեյքափի մեջ կարա ամենտեղ ամարտ սխալում, բայց աշակերտը իրավունք չունի, он должен превзойти учителя, այն պետք է անցնի ուսուցչին, այսքան ավելի լավը լինի, ես դրա կողմնակիցն եմ ժողովուրդ ջան, չգիտեմ ով ոնց ես չկա մի գաղտնիք, մի բան, որ կամ ես ստեղծած եմ տեխնիկայի մեջ, կամ ինձ սովորացրած ուսուցիչները ու ես իրանց չտեղեկացնեմ դրա մասին։ Մեծ ցանկության դեպքում, աղջիկ ջան, ունքերդ հանեիր, նոր մեյքափ անեիր։ Խոսքով հնարավոր է ամեն բան ժողովուրդ, բայց այն որ գրում եք Նայրա ջան, ձեր դեմքը ինչի է ցնցուրած, մի հատ կին էլ ոչ բարով։ Ախր չեմ սիրում, որ տարիքով մարդիկ հենքիքները խոթում են, որտեվ շատ եմ սիրում մեծերին եւ հարգում։ Սրա դեմքը խիասեն ծունրած, դարի բացատրի, որ տիկին ջան, սամանագին քենսեր էին ասում ինձ։ Ռակ, քաղցկեղ։ Բայց շնորհիվ իմ դրական պոզիտիվ էներգիայի եւ այլ հետազոտությունների մենք եկանք այն եզրահանգման, որ ինձ փրկեցին եւ փրկում են, շարունակում են փրկել այդ պատճերը, որտեղ ում զանգում եմ ասում չեմ պարկել, գնում եմ տեղ, գնում եմ ստեղ, դե ես միշտ տուն գալուց հետո պարտադիր պիտի մի քանի րոպե պարկեի, որպեսզի ամբողջ մարմնից ոսկրային ցավերը վերանային, նոր կարողանայի ինչ որ մի բան անել։ Մեկ մամայիս ասում եմ, դուք ինչ եք մտածել մարդու կնիկ, որ ինձ են սիրուն եք ստեղծել։ Չէ, անկեղծ, հաշվենք մենակ շուրթերս արած, շուրթերս է չենք անում։ Լիստիներ, 2 տարի առաջ, ասենք, բոտեքս եմ արել, որը արդեն անցել է, ես եմ։ Սկուլաները, իմնա հələ պլյուս, որ չաղացել եմ 30-40 կիլոգրամ այդքան դեղերից եւ այլններից, քիթը իմնա, ես որ ես չկովամ ովակովալու, աստված ջան։ Ուրեմն, հաշվի առնելով բազուկը եւ հաշվի առնելով, որ ես ամերկոզամի մոլի սիրահարն եմ, մենք օգտագործելու ենք այս տեսակ գույները, գունային համադրությունները։ Նայրա ջան, կասեք, որ պալետկանա, այո, Անաստասիա Beverly Hills, ամենաթույն, ամենաբոմբ, համար չկա, volume 3։ Չգիտեմ, բայց բանա, մարտադրում է, թե չէ, չգիտեմ երեխեք ջան, և լոշնից այս գույնն ենք շատ օգտագործելու։ Քանի որ սամեր կոզոմի ենք սատկացնում, սկսում ենք աչքի տակից երեխեք ջան։ Beverly Hills-ը հիշում ենք, չէ, որ բանա Անաստասիա թափվողը։ Ուտակ շատ ուշադիր եք, չէ, որ որևէ կաթիլ չի թափվում ներքև։ Так. Այ հիմա հասկացաք, թե որտեղից եկել իմ սերը աչքերի տակ կսելու հանդեպ։ Դեր հայրն է խոսում, Ռոջան, ինչ խոսք։ Չհաշված իմ չեղած անգլերենը եւ ռուսերենը, որը վաղուց մոռացել էի, բայց հիշեցի։ Եկեք կրկնենք դասանորից, որտեղ որ ուզում ենք ավելի մուգ եւ արտահայտված լինի, առաջինը դնում ենք այդտեղ, հետանար արդեն ցրում ենք, իսկ հիմա կոնկրետ ցրելու ենք դատարկ վրձինով, այսինքն մաքուր, այծիգի վրձին։ Ինձ այն օրը մասնագետներից մեկը ասում է, վայ այծի վրձինը շատ չոր է։ Մասնագետներից մեկը բառը ճիշտ անում քիչ ճոխացրած էր ասված։ Հա ես սիրում եմ շատ չոր վրձին։ Так, լավ, չենք շեղվում։ Շատ բան ես լսում, քիչ խոսա։ Եթե ուզում ենք, որ շատ հստակ եւ հարուստ գույնը երևա, պետք է տարբեր ֆոներով մի քիչ խաղացնենք, աշխատենք, որից հետո նոր դնենք հիմնական գույնը, որն էլ ես հիմա փորձում եմ անել։ Մեր մեծասից։
Եկեք մոտենամ։ Այս այն սոսինսն է, գիտեք, չէ, տարբեր նյութերով փորձել եմ մաքրեմ, չի մաքրվում։ Շատ անշնորհք թարթիչի, անշնորհք սոսինս։ Նայեք, ստեղ չեմ սիրում, որ փոսա, вообще ինքը ճիշտ չի, երբ որ ստեղ փոսա ընկնում աչքը։ Սենց է դառնում։ Это не есть правда։ Ռուսերեն ասած։ К вам ռուսերենը գիտենք, էլի։ Ասում հարցազրույցս ռուսերեն է։ Բայց վրան անգլերեն տիտրերել են դրել։ Որտեղ կարող եք նայել, դեռ չեք կարող նայել։ Մի փոքր տոլոմպ ենք անում նախորդ գույնին ու ծայրերը շատ չենք խորացնում, ուղղակի բլենդ ենք անում, որ միաձուլվի։ Բան չի փոխվել իրականում մեյքափի մեջ, եթե ուզում եք անկեղծ իմանալ, պարզապես գունային խաղերն են փոխվել։ Բայց ես այսօր այնքան տեղ ունեմ գնալու, չեմ ես մեյքափով։ Բայց ես նուրբ մեյքափներ են սազում, Նաիրա ջան, և արդեն այս գեղեցիկ գույնն ենք օգտագործում։ Մի հատ գաղտնիք բացահայտեմ, ինչքան էլ ուզում եմ շատ սիրեմ, երբ որ ներքևն է ընդգծված, երբ որ ներքևն է ընդգծված վերևը չկա, ինքը ավելի նախ շլդիկ է սարքում աչքը, նայեք։ Երկրորդը շատ պարապ է վերևի մասը, այսինքն հնարավորություն կա դատարկ հայացք ստանալու, սառը, անիմաստ, անգրագետ, դեբիլ էլ ինչ ասեմ, ես ինքս խենթի պես սիրում եմ, բայց ես ոչը, բայց չենք թողում այսպես։ Так, մոռացա ասեմ, որ մյուս աչքը կսել եմ արդեն։ Ինձ կարևոր մասերը արտահայտիչ սարքելու կարևոր մասերը մի անգամ մասի սարն եմ նկարել, չնայած արել եմ էլի, բայց Հայաստանում էի, հիմա էլ հավեսս տվեց նկարչության։ Հիմա արդեն լրիվ այլ դատարկ վրձին ենք վերցնում, ժողովուրդ ջան, մաքուր, շատ մաքուր էր, հա չէ մաքուր, տեղ են վրձիները միշտ ախտահանվում և լվացվում, և արդեն մքացնենք։ Երկու տարբերակ, շատ տարբերակներ կան, բայց հիմնականում կարող ենք և այս ֆոնի մուքը վերցնել և ինչպես միշտ ես նախընտրությունը տալիս եմ սևին, հետևաբար անում ենք սև և տարածում։ Սա էլի գրելու է Նաիրա ջան, ձեզ չի սազում ձեր աչքը լրիվ փակում է։ Լավ, ռաստուշով կանենք, ժամանակ չի խոսալու։ Նայեք, պետք է արվի շատ զգույշ, շատ արագ, որ չչորանա և լաքա չթողի ես մեր հրաշալի սուրման։ Մի փոքր ստվերաներկ ենք ավելացնում։ Խինտնամգը։ Վայ ոնց անեմ գույնը լրի վերևա։ Ոնց ես հետս սենց տանեմ, հələ մի րոպե։ Այ, կներեք, ազջան, կներեք, մի րոպե։ Ինձ հետ որ դուր է գալիս սաղ, բայց նենց հավես է, որ երեխեք խնամքով աշխատեք, խնդրում եմ։ Խնամք ասելով մաքուր աշխատեք, որ սս տակերը չգիտեմ, ես մենակ դրա համար և սենսեիս ճանին մեռնեմ, որ շատ զգուշ եմ աշխատել միշտ ու հետ եմ սովորել։ Մարդ որ ալարկոտ չլներ, լույսը կբերեր ու դուք կտեսնեք, թե ինչ աշխատանք է իրականում տարվում։ Նաև նշեմ, որ ես որևէ տեղ չունեմ գնալու այսօր, այսպիսի միջոցառման, լիքը տեղեր ունեմ, չգիտեմ ոնց եմ սենց գնալու, բայց ինչևից է։ Հերթականություն ինչ-որ վերևում ենք արել, այսօր նույնը ներքևում ենք արել, ինչ-որ ներքևում ենք արել, նույնը վերևում ենք անելու, սկյուրիկի մազա, если что։
Շատ կարևոր։ Վրցիները որտեղից պատվիրում եմ Հայաստանից, հայաստանցի պատմեն Կորեայից։ Lotion ֆիրման է ու 90%-ը ես աշխատում եմ այդ վրցիներով։ Չհաշված Ինգլոտ Մակը, Մարիոն, աշխատում եմ մեծ մասը, ինչպես նշեցի, իմ սիրելի Lotion-ը։ Անդավաճան եմ տեսակով ինչ արած։ Ուզում եմ ասել հարսանիք է չկա գնալու, այնա հիշեցի, որ կամաց չկա, բայց sense չեմ անի լավ։ Նուրբ օտարազգի հարսանիքին նուրբ կքսվենք։ Եվ շարունակում ենք։ Նախ ֆիքսենք, ինչքան գույնը մքանում է, վրցինը այդքան փոքրանում է։ Բայց այդ չի նշանակում, որ մոռանում ենք մեր նախորդ վրցինը։ Չենք մոռանում մեր նախորդ վրցինը։ Նախորդով վերցնում ենք և ուղղակի փորձում ենք տարածել, որ խառնվի նախորդ գույնին։ Մարդ անվճար սովորացնում եմ, ձեզնից ինչ ա գնում, նստեք սովորեք, պարտադիր պետք է փողեր թափեք։ Նշեմ նաև նմանատիպ սառը և տաք գույներից կարողանում է աչքի գույնը բաց երևալ, ձեզ թվում է թե լինզա է հիմա, այդպես տպավորություն է լինելու։ Որպեսի սենց մեքսիկական ամիգո չերևան աչքերս դատար գործինով թեթևացնում ենք։ Լիքը։ Չհաշված, որ ստեղ սպի ունեմ։ Հրասկ, շարունակում ենք։ Հիմա դուք կասեք, բայց վրցինը չփոքրացավ, իսկ ես կասեմ, բայց գույնը չմքվեց։ Ընդամենը ավելի խիտ էր։ Այսինքն որակական տարբերություն կար պիգմենտի, ոչ թե գույնի։ Դրա համար սկզբից արեցի նա, հետո անում եմ սա։ Հայլիով չեմ աշխատում, ձեզ հետ եմ աշխատում։ Եվս նախորդ վրցինը վերցնում ենք և խառնում իրար։ Ու աչքերս գնալով փոխվում անեք, չմոռանանք ամենակարևորներից մեկը։ Գեղեցիկ։ Հիմա որպեսզի մասնագետները չեղած և եղած չսկսեն, իսկ վերիմը պետք է բաց լինի։ Հասկացանք, դեպիլ չենք, գիտենք, նորություն չի, նոր բան չեք բացահայտում։ Իսեր Աստծոյ։ Հետո նայք է, հետո, ոտ, ինչ արեցի կանսիլերից հետո, մի փոքր թիմա փոշի և հիմա արդեն տարածում ենք։ Ինչ լավ կլներ, որ հոնքերս սիրում հանածելն եմ, բայց չէ, ինչ նեղություն։ Նայք, եթե աչքերը մի փոքր մոտ են իրար, то есть սենց, այստեղ մեծ մասը անում ենք բաց։ Ես ինչի մեծ մասամբ իմ աչքերին չեմ օգտագործում, որովհետև էլի Աստված իմ ինչու ես դու այսքան շռայլ իմ հանդեպ եղել և ստեղծել ես ինձ իդեալական։ Մնման Իհարելն է կախված առողջությունից էլ դզվում է պատճերի շնորհիվ հրաշք, մի խոսքով երեխեք և թարթի չենք կպցնում, չէ ստեղ բլյոստկաներ անեմ նոր։ Ախր նենց եմ ուզում դուք տեսնեք, թե ես ինչ եմ սկսում, աստվես չեմ, շատ սիրուն է ինքը։ Գեղեցիկ, նայք։
Այգա ես հետո չեմ նայում վիդեոն ծերի սերնոր գցում։ Ինչ արել եմ մոնտաժային, տենց գցում եմ։ Եվ մատիկով։ Այո, երևաց։ Այո, այն է, ինչ ես ուզում էի։ Այո։ Թարտիչ։ 7 ժամը թարտիչ ես կպցնում, տնաշեն։ Սանք դինոզավր։ Կանայք ֆոտոների համար։ Ես կյանքում մարդիկ սաց տնում են, դիր այ մարդ, դիր։ Ինչպես կասի իմ ընկերուհի Լիլին, ծախ։ Հələ մնա։ Հայ էլի ճախ։ Կպցնեմ կամ։ Սես թմեր առանց դες պիտի կպցնեմ։ Հաթող ես տեսած բայ մի հատ թող կպնի, հետո մի հատ տուշով բան և բան, չեմ ուզում այսօր սուր ես իմ, ավելի կալորին մոտ, էլ ինքնագովազդ գնաց, քանի որ ես կոպ չունեմ կախ, հետևաբար կարիք չունեմ վերև ներքև դնելու, ուղիղ գծով դրել եմ։ Ով չեր հիշել ինձ այսքան ժամանակ, այս վիդեոյի ընթացքում հիշեց այմար։ Ո, թողեք նգարս նգարեմ։ Չորանում եմ, ինչև էդ ես արդեն սրտներ, մտներ, սարթիչ ներքևներ կարող եմ կպցնել, բայց եկեք այդքան չխորանանք։ Գեղեցիկ։ Մաթաչապանենք, վերջում, աղցիկներ ջան։ Թազա գլամուր, տեսակ չէ, ասա վսե գուչի։ Վաղը Louis Vuitton-ը կդնեմ, չանցից Dior-ի մոլի սիրահարը։ Ընդհանրապես ես սիրում եմ այնպիսի բրենդները, որոնք շատ քչերը գիտեն։ Ասեք տեսեք ասեք տեսնեմ ելում մոտա, որ ինչ-որ իոնա կորցրոց լինում։ Հետո նորն առնամ։ Նորը չի գտնում, բայց են կորցրածն է գտնում։ Ինչքան նեղ, այդքան սիրուն, ինչքան շուրթը նեղ, այդքան սիրուն։ Հիմա մենք կսելու ենք մեռելի գույն, որցինս էյան, ասիգա մեռելի գույն գլլա, բայց ինչ եկ դեն տասանենք սիրանգայնա, կհամոզ են գիտես, մինչև մեր մեռելի գույնը չորանում եմ, դե վրան պետք է կսինք բլյոստոկ, մենք տուշ կավելացնենք մեր թերտիչներին։ Այստեղ ևս որ դատակ չլինի իմանաք էլի որ թերտիչ ունեմ։ Այն զգուշությամբ։ Եվ աչքն աբարձրացնում։ Սակ ինչքան երկար են թերտիչները։ Մարդել եկյոզալ։ Աղջի մաքրեիր ես, հեսա թազա կոմենտներ են գրելու, թող եմ ազիզդ մարա, գոնե վիդեոյում ծույստու յանի դու տենց,
Դուք հավատացիք ինձ։ Okay։ Եվ կսում ենք գեղեցկագույն շրթներ։ Նայք, շատ են նվիրում կոսմետիկա, դրա համար ես չեմ հիշում ով է նվիրել, բայց եթե ուզում եք ինձ կոմպլիմենտներ անել, այո, կոսմետիկա։ Մտես անխնայ օգտագործում իրանց։ Տեսակ այդ բլեդնի գույնը փոխվեց։ Փելիկներ ունի իր մեջ։ Փելիկնից։ Լավ օրեր է սեր։ Տարբեր թեմաներ քննարկեցինք։ Վերջին կադրն էլ ցույց տամ, ոնց են պատրաստում ձեր համար ֆոտոներ, եթե կլոր լուսուս չի, միած սենց եմ անում։ Միած սենց եմ անում, միած սենց եմ անում, միած տեղից, միատն։ Ինչ էր ասես, որ չեմ անում ես ձեզ։ Համար, բայց ամենաճիշտը այս սենց էր ինչ-որ, սենց պահել էի, սիրուն եղել էր, նայեք։